Մոլորակը մի օվկյան է, փոթորկոտ, վայրի, անսանց, կապը կտրած գալարվում է իրապերից դուրս եկած, վայրագորեն զարնվում է վայրի ժայռերի ուսին, մոլեգնորեն հարվածում է սրբում տանում ամեն ինչ, մեր երկիրը փոքրիկ մինավ, խուսանավել է փորձում, բայց ալիքներն մեծ ահարկու նրան ներքև են քաշում։ Հայտնվել ենք օվկիանոսում, չունենք հմուտ նավավար, մեր նավակը խորտակվում է, չկա ճամփա փրկության։ Երերում ենք անհույս ճոճվում բախտի կամքին հայտնված, ոչ ղեկ ունենք, ոչ ուղեցույց, որ դուրս հանի մեզ ցամաք։ Մենք աննշան փոքրիկ հյուլե, հայտնված մեծ օվկիանում, մեր սուսվում ենք, մեր հայտնվում հույսի ճամփա որոնում։ Օրորվում է, ճոճվում անհույս, մեծ ջրերում անհատակ, ոչ մի ցամաք չի երևում, շուրջ բոլորը ջուր են տաք։ Մնացել է միայն մի հույս Աստված պահապան վերից, որ թևերը բացի ու մեզ ճիշտ ճանապարհով տանի։ Երկնային հայր, վառիր դու քո սուրբ լույսերը փարոսի, որ նկատենք լույս կամ թեղը, հույսը մարացավատի։ Բացիր ճամփա օվկիանոսում, տուր մեզ ցամաք ճանապարհ, չխորտակվենք այս անհուն, հասնենք ցամաքին։